Գյուրջան Կասկադ, հասանելի բնակարաններ 65 ամիս մարման ժամկետով։ Երևակայենք, ինչպես ուսանողս ասաց, գործ ունենք ազգային իշխանությունների հետ եւ մոդելավորենք այդ իրավիճակը ձեր վճռորոշ դերակատարությամբ, ձայնով, եթե անալոգիան տանենք բոլշևիկների հետ, առաջինը հողի մասին դեկրետ, խաղաղության մասին դեկրետ, դուք ամենաառաջին քայլով ինչ եք տեսնում, որ իրոք ամենաառաջնահերթ պետք է լծվել դրան, հատկապես հաշվի առնելով, որ Ադրբեջանում ու Թուրքիայում առանձնապես մեծ ուրախությամբ չեն ընդունելու այդ ազգային իշխանափոխությունը Հայաստանում։ Ուրեմն առաջին հարցս ապագային միտված ու խիստ այսպես ստրատեգիկ, պրագմատիկ մակարդակում ինչը պիտի լինի առաջին քայլը, իսկ երկրորդ հարցը արդեն անցյալից եւ փոքր ավելի հուզական, Արցախյան առաջին հաղթական պատերազմի դերակատարներից, հրամանատարներից, որոնք վաղուց արդեն մեզ հետ չեն, լքել են այս աշխարհը, ում եք ամենահաճախը հիշում կամ կարոտում։ Մոնդեին, վերջից սկսեմ։ Շատ հետաքրքիր կերպար է եւ ցավով պետք է ասեմ, երևի մոտավորապես 1.5-2 տարի է Մոնդեի մասին ոչ ոք չի խոսում։ Գիտեք ինչու։ Որովհետեւ այն բանը, լրատվամիջոցը, որը փորձի Մոնտեի նկարը ցույց տալ, Մոնտեի մասին խոսալ, փակում են։ Եւ այս իշխանությունը ոչինչ չարեց, որ այդ մոտեցումը ուղղակի փոխի, կարող էր անել։ Որովհետեւ ազգային այդպիսի կերպար, ազգային հերոս պետք է չի։ Հիմա մի սերունդ անցնի, ոչ մեկը չի հիշելու, որ Մոնտե գոյություն ուներ։ Պատմաբաններն են ինչ-որ իմանալու։ Բայց ամենից վառ, հետաքրքիր, իր ամեն ինչով, էլի, ահավոր ռոմանտիկ, շատ շատ ռոմանտիկ էր, բայց շատ սենց ուտվող հետաքրքիր կերպար էր։ Ամենից շատը երևի ավելի շատ սենց իրեն հատուկ կառանձնացնեի եւ կրկնեմ, չեն խոսում դրա մասին։ Երբ որ ասում ես, ասում է, ինչ անենք, որ հենց բան անենք Մոնտեի մասին, ալիքը Facebook բան մա, սա բան են, անջատում են։ Ադրբեջանը ինչ որ դիմել է, ասել է ահաբեկիչ է եւ վերջ, եւ Հայաստանը ոչինչ չի արել էսա 2 տարուց ավել արդեն, որ այդ բանը փոխի եւ հնարավոր էր դա անել։ Հիմա ինչ վերաբերում է առաջի քայլերը։ Նայեք, մենք բավական բարդ տարածաշրջանում ենք ապրում եւ ես ուղղակի համոզված եմ, որ այս տարածաշրջանում կամ դու պետք է գործոն լինես, կամ բրիտանացիք լավ բան են ասում, եթե դու սեղանի շուրջ չես, ուրեմն դու մենյուի մեջ ես։ Հիմա կամ մենյուում ենք լինելու, կամ մենք ֆակտոր պիտի լինենք։ Գործոն լինելու համար մենք պետք է ունենանք մարտունակ բանակ։ Հիմա այդ մարտունակ բանակ ունենալու համար նաև մենք պետք է ունենանք ռազմաքաղաքական դաշնակիցներ։ Մենք այն երկիրը Չինաստանը չենք եւ Ռուսաստանը չենք։ Այս հարցերը պետք է շատ արագ վերականգնվեն։ Եթե մենք սա չվերականգնեցինք, մենք, ասեմ, մենք մենյուի մեջ ենք լինելու այս տարածաշրջանում եւ յուրաքանչյուր անկայուն իրավիճակ այս տարածաշրջանում մեզ համար մեծ ռիսկեր է ստեղծելու, շատ մեծ ռիսկեր է ստեղծելու եւ գայթակղությունը Ադրբեջանի համար շատ մեծ է լինելու։ Այս միակ Սյունիքը վերցնենք եւ վտանգը կա եւ Սյունիքի հետ կապված, եւ Սևանի մի կտորի հետ կապված։ Մենք սա ենք ուզում։ Ընտրությունների ժամանակ 21 թվականին ինձ շատ էին հարցնում, բայց քանի տարի է պետք բանակը վերականգնելու համար։ Ես ասում եմ 3-ից 5 տարի։ Արդեն 4-ը անցել է։ Ինչ որ բան արվում է, չեմ տեսնում։ Չեմ տեսնում։ Երբ որ ինձ ասում են, որ Հնդկաստանից բան են առնում, հրետանի են առնում կամ ինչ որ հրթիռ են առնում, իմ մոտ հարց է առաջանում, հետո ոնց ես զինամթերքով դա ապահովել։ Եվ բան են առնում, որը չեն կարողանում բերել։ Հասկանում եք, ոնց։ Մի բան ստեղից, մի բան մի տեղից, մի բան մի ուրիշ տեղից ու ամենից հետաքրքիրը գիտեք ինչն է։ Եթե հիշում եք, սենց հրապարակային մեղադրում էին, որ 80-ական թվերի զենքերով էին կռվում։ Ուկրաինայի պատերազմին նայեք։ 60-ական թվերի, 70-ական թվերի, 80-ական թվերի զենքերը ամենից հուսալի զենքերն են։ ըստ էության։ Եւ այն ինչ որ մենք նայեք, այս պատերազմի ժամանակ մենք պարտվեցինք բաներով, այս բայրակտարների։ Ուկրաինայում նույն ՊՎՕ-ի հնարավորություններով ռուսական երկու շաբաթում բոլոր բայրակտարները խփեցին, վերացան։ Բայրակտարի մասին մենակ լսել ենք պատերազմի առաջի 2-3 շաբաթվա ընթացքում, որտեւ մեծ էր, ռադարները բռնում էին, այդ փոքրերը չեն բռնում ռադարները, բայց դա մեծ էր, ռադարները բռնում էին, դանդաղաշարժ 150-160 կիլոմետր ժամ, սենց միշեն էր ՊՎՕ-ի համար։ Այդ ոնց եղավ, խի այդպես եղավ։ Մենք պետք է առաջի երկու շաբաթում բայրակտարների հարցը լուծեինք եւ ավարտեինք։ Ոնց եղավ։ Այ պատճառներից մեկը նա է, որ ասում է, որտեղ բանակը կլուբնիչնի ռեֆորմների պրոցեսի մեջ էր։ Ուրեմն այդ ՊՎՕ-ն չաշխատեց, խի չաշխատեց։ Խի ամբողջ օդը չփակեցին, որովհետև ՊՎՕ-ի պատվերը, որ պետք է բերեին, այդ պատվերը փոխել են, առել են սուեր, որոնք ընդհանրապես չեն օգտագործել, բայց լավ սելֆիներ են արել այդ սուերի ֆոնի վրա։ Հիմա սա պետք է սրա մասին խոսալ, թե պետք չի։ Հիմա գնում են բան 155 միլիմետրանոց հրետանիներ։ 155-ի այդ կալիբրը, սենց ասեմ, ուղղակի դուք մտեք մի հատ Google արեք կամ Chat GPT-ով մի հատ հարցրեք, թե ինչ արժի մի հատ բանը։ Մի հատ սնարյադը ինչ արժի։ 4-5 հազար դոլար։ Մի պահ գինը թռել էր այս պատերազմի համար, թռել էր մինչև 7-8 հազար։ Ամենից էժանը ասես 3000։ Դուք ոնց եք պատկերացնում, այդ ինչքան պիտի բերեք եւ հետո այդ ոնց պիտի բերեք։ Ձևն էլ չկա բերելու։ Կամ բաներ կա, որ անում են մարդիկ։ Մեկ-մեկ քեզ հարց ես տալիս։ Այս մարդիկ ընդհանրապես մտածում են, թե այդ մտածելու ընդունակությունը չունեն։ Հետո ոնց եք այդ հարցերը լուծելու։ Մի բան Ինդիայից, մի բան Ֆրանսիայից, ինչ որ մի անկեղծ ասեմ, չեմ հասկանում։ Դրա սպասարկումը ով ա լինելու։ Ուկրաինայի պատերազմը ցույց ա տվել, որ այդ Ցեզար կոչեցյալը, որը Ֆրանսիային պատվիրել են, լավ հրետանի է, չափազանց նուրբ։ Մարտական այդ վիճակում վերանորոգել հնարավոր չէ։ Հենց մի քիչ շարքից դուրս է գալիս, տանում են չգիտես ուր, վերանորոգման համար բերում։ Այդ բազան դուք ստեղծում եք, թե չեք ստեղծում։ Չեն ստեղծում։ Հենց ինչ որ մի բյուջե կա, այդ բյուջեն երևի պիտի ծախսեն, թե ինչ են ծախսում, ով առնում, ոնց առնում, ես հիմա հարցը հետևյալն է. մարտունակ բանակ, ռազմաքաղաքական դաշնակիցներ, որոնց հետ հարաբերությունները ուղղակի պետք է վերանորոգել, եւ իհարկե տնտեսական զարգացության բանը։ Մենք ինձ մտահոգում է, որ այս վերջի տարիների ընթացքում ընդհանրապես ներդրում չկա Հայաստանում։ Օտարերկրյա ներդրում գրեթե չկա։ Ինչու ասա, խի է այսպես։ Լիքը բաներ են բացել, ինչ որ գործարաններ, ոչ մեկը չաշխատեց։ Պարզվեց, որ գործարան էլ չի եղել, ուղղակի PR նկարվելու համար ինչ որ բան էին բացում, ոչ մի բան չաշխատեց։ Հիմա կամ մենք դառնում ենք զուտ սպասարկող երկիր, սպասարկման ոլորտ, այդ սպասարկման ոլորտն էլ մի լիմիտ ունի, այդ դու ծով չունես, բան չունես, այդ լիմիտը ինչ որ դու այդ հագեցնում ես այդ լիմիտը եւ արդյունաբերությունը որևէ տեղ, որևէ մի քայլ չի արվել արդյունաբերական ինչ որ հնարավորությունների զարգացման համար։ Հիմա իմ բանը սա է, սա պիտի փոխվի, ես նույնիսկ չեմ կարող ասել ցենց առաջի քայլը որը պիտի լինի։ Առաջի քայլը անվտանգության հարցն է։ Եթե դու անվտանգության հարցը չես լուծում, բոլոր մյուս հարցերը ռիսկային են դառնում։ Մոտավորապես երևի սա։